Վարչապետի որոշմամբ Միքայել Զալինյանը նշանակվել է Քաղաքացիական ավիացիայի կոմիտեի գլխավոր քարտուղար։ Բարձրագույն դատական խորհուրդը բավարարել է արդարադատության նախարարի միջնորդությունը Լոռու մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Նաիրա Մխիթարյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ։ Դադարեցվել են դատավոր Մխիթարյանի լիազորությունները էական կարգապահական խախտման հիմքով։ Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի դեմ մահափորձի գործով ամբաստանյաններ Հենրիկ Ավաքյանը և Գարեն Աթաջանյանը դատապարտվել են 12 տարվա ազատազրկման։ Աթաջանյանը հիվանդության հիմքով ազատվել է պատժից, իսկ Ավաքյանը կալանավորվել է։ Սուրիկ Խաչատրյանի դեմ մահափորձը տեղի էր ունեցել 2015 թվականին Կապան Գորից ավտոճանապարհին։ Անհայտ անձին կրակել էին Սուրիկ Խաչատրյանի մեքենայի ուղղությամբ, սակայն մեքենայում գտնվող Խաչատրյանը, նրա վարորդը ու օգնականը չէին տուժել։ Բացահայտվել է պեկ Մաքսային ծառայության պաշտոնյաների պաշտոնական դիրքը ծառայելու շահերին հակառակ օգտագործելու դեպք։ Նրանք թույլատրել են աչակողմյան ղեկային համակարգով ավտոմեքենաների ներմուծումը Հայաստան, որից հետո 2020 թվականին թույլ են տվել, որ այդ մեքենաները մաքսազերծվեն ու մուտ գործեն երկիր։ Ոստիկանության հաշվառման քննական բաժանմունքների իրավասու պաշտոնատար անձինք հետ ներմուծված աչակողմյան ղեկային համակարգով ավտոմեքենաները հաշվառել են ու գրանցել որպես ձախակողմյան ղեկային համակարգով տրանսպորտային միջոց։ Ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ։ Տնտեսական ակտիվության ցուցանիշը 2020-ի առաջին կիսամյակում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ նվազել է 4.7%-ով։ Շինարարության ծավալը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ կրճատվել է 23.4%-ով։ Առևտրի շրջանառությունը նվազել է 11.1%-ով, աճը գրանցվել արդյունաբերական արտադրանքի և գյուղատնտեսական համախառն արտադրանքի ծավալներում։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։